Անդեն ա, ինչով քո փագել անդե։ Այո, այ խորքն է, ինչ անում եղել անդե։ Արի, Բելկա, արի, արի, Բելկա, արի, արի։ Ժողովուրդ ջան, կարկուտ եկավ, ամբողջը ջարդեց արդեն, նայ, բարդին կոտրել ա, գցե ներքև։ Ջնջեց, պրծավ կարկուտը, 100%-ով տարել ա, ոչ մի բան չի մնացել։ Կես ժամ հետո նոր կարկուտի կայաններն աշխատում են։ Խնձորի այգի ունեմ, 200 հատ ծառ ունեմ, դաժե գնացել եմ նայել եմ, անասնակեր չի մնացել տակը։ Խաղողի այգին ենք կարգի ա տարել, որ ոչ թե մյուս տարի էլ չի լինի։ Իսկ ծիրանի մասին խոսք չկա, լրիվ ջնջած ա։ Նույնիսկ այդ սոկի համար էլ կարող է ծիրանը չվերցնել։ Լրիվ միանգամից ցխեր ա, ախպեր։ Մի հատ ելեք ձեր կաբինետներից, ելեք մտեք ժողովրդի մեջ լը։ Մենակ էս գյուղը չէ, էս կողքի մի 10-15 գյուղ լրիվ ջնջած ա։ Ոնց պիտի ապրեն այդ ժողովուրդը։ Կամ ժողովրդին, սենց կոպիտ ասած, մեր գյուղի բարբառով ասած, գազազացնում են ինչ-որ մեկի դեմ, կամ էլ քնած են եղել, պարապուրդի վիճակ ա։ Դրանք պիտի պատժվեն, ախպերս, ամբողջ խնդիրը դրանում ա։ Սրանց հարցը մեկընդմիշտ պիտի լուծվի։ Կամ պիտի վերանա այս, մարդիկ իմանան ինչ են անում, եթանք ցանց քաշենք, իմանանք չկա, մեր գլխի ճարը տենանք, բայց որ կա, գիտենք կա, արխային ենք ոնց որ ասած։ Միշտ որովհետև տենց ա եղել, կրակեր են ու այդ հարցը լուծվեր ա։ Այսօր մտածված մեզի սենց մեջքի թիրախավորել են գյուղացու։ Գյուղատնտեսությանը մատնված է կատարյալ անտերության։ Մի հատ ձեր աթոռներից վեր եկեք, մի հատ գնացեք, մի հատ մտեք գյուղերը, տեսեք ինչ վիճակի եք հասցրել։